ծանոթացե, սա պարոն Հաճելին է։ Դու կարծում ես, որ դու հաճելի ես, այս տղան իսկապես հաճելի է։ Դե ես փորձում եմ անել այն, ինչ ճիշտ է։ Նա այնքան հաճելի է, որ եթե լավ մարդի գնային երկինք, ապա նա կլիներ այդ շարքում առաջինը։ Դե, դա պարզ է։ Պարոն Հաճելի, դուք պահում եք 10 պատվիրանները։ Բավականին շատ։ Դեն չեք լինի, եթե մենք նայենք պատվիրանները և տեսնենք, թե որքան եք դուք իրականում հաճելի։ Դեմ չեմ։ Հիանալի, ահա մեկը, սուտ մի խոսիր։ Պարոն Հաճելի, դուք երբևէ ստել եք։ Դե, այո, իսկ ով չի ստել։ Իսկ դուք ինչպես եք անվանում նրան, ով ստում է։ Դե, ստախոս։ Դե լավ, իսկ ինչ կասեք մյուս պատվիրանի մասին։ Մի գողացիր, դուք երբևէ գողացել եք որևէ բան։ Ոչ։ Բայց դուք քիչ առաջ ասացիք, որ դուք ստախոս եք։ Դե, երբ դեռ երեխա էի, մի անգամ փոքրիկ կոնֆետ եմ գողացել։ Իսկ ինչպես եք անվանում նրան, ով գողություն է անում։ Գող։ Լավ, անցնենք մյուս պատվիրանին, մի շնացիր։ Օ, դա շատ հեշտ է, ես երբեք իմ կնոջը չեմ դավաճանել։ Hi, handsome. Օ, փոքրիկս։ Հիսուսն ասաց, որ եթե դու նույնիսկ նայես կնոջը ցանկությամբ, ապա դու արդեն նրա հետ շնացար քո սրտում։ Ճիշտ է։ Նայենք ևս մեկը։ Քո Տեր Աստծո անունը զուրտեղը չարտասանես։ Դու երբև օգտագործել ես Աստծո անունը անիծելիս։ Օի։ Դա պարոն Հաճելի, կոչվում է աստվածահայհոյություն։ Աստված տվել է քեզ կյանք, շունչ և ամեն ինչ, որ դու ունես։ Եվ դու նրա անունը գետնով ես տալիս։ Այսպիսով, քո իսկ խոստովանությամբ, դու ստախոս ես, գող ես, աստվածահայհոյող ես և սրտում շնացող։ Իսկ սա ընդամենը 4 պատվիրաններն էին։ Դե լավ, լավ, ուրեմն ես կատարյալ չեմ։ Իրականում ավելի վատ։ Պատկերացրու, մենք կարողանայինք քո ուղեղի մեջ դնել չիպ, որը կձայնագրեր քո բոլոր մտքերը մեկ շաբաթվա ընթացքում, և հետո ցուցադրեինք այդ մտքերը մեծ էկրանին բոլոր քո ընկերների և բարեկամների առջև։ Դա սարսափելի կլիներ։ Այո, գիտեմ, աստվածաշունչ ասում է, որ աստված գիտի ամեն ինչ, նույնիսկ քո սրտի գաղտնի մտքերը։ Դե, բայց համեմատած այն մարդկանց հետ ես սուրբ եմ։ Դա ճիշտ է, բայց չափանիշ Աստծո օրենքն է, ոչ թե մարդիկ։ Բացի այդ, եթե դու օրինակ օրվա ընթացքում ընդամենը 5 մեղք գործես, ապա 1 տարվա ընթացքում դա կլինի 1825 մեղք։ Իսկ եթե ապրես 70 տարի, ապա դու Աստծո օրենքը խախտած կլինես 127,000 անգամ։ Եվ դու պետք է պատասխան տաս յուրաքանչյուր մեղքի համար դատաստանի օրը։ Ինչպես աստվածաշունչն է ասում, մեզանից ամեն մեկն իր անձի համար պիտի հաշիվ 10-ում։ Բայց աստված ինձ կների, այդպես չէ։ Դե եկ փորձենք այն դատարանում։ Լսեք, ես գիտեմ, որ խախտում եմ օրենքը, բայց գիտես ինչ, չես կարող պարզապես աչք փակես, պրծնեն գնանք։ Միայն կաշառակեր դատավորը բաց կթողներ, իսկ արդար դատավորը կասեր. Արդարությունը պահանջում է, որ պատասխան տաս քո բոլոր անցանքների համար։ Աստված անիրավ դատավոր չէ, նա սուրբ և արդար դատավոր է, նա ատում է մեղքը։ Հիսուսը զգուշացրեց, որ դատաստանի օրը յուրաքանչյուր ոք, ով մեղք է գործել Աստծո առաջ, կգցվի կրակի լճի մեջ և կվերանա հավիտյան։ Այդ դեպքում ինչպես կարող է մարդ հայտնվել երկինք։ Կա ընդամենը 1 ճանապարհ։ Աստված այնպես սիրեց աշխարը, որ ուղարկեց իր որդուն Հիսուսին ապրելու կատարյալ կյանքով այս երկրի վրա։ Նա երբեք մեղ չգործեց նույնիսկ 1 անգամ, այնուհետև Հիսուս առաջարկեց վերցնելու իր վրա բոլոր մեղավորների պատիժը, նրան զարկեցին և տանջեցին, գամեցին խաչի վրա և նա մահացավ արդարությունը կատարելու համար, որպեսզի մեղավորներին ազատի։ Հետո Հիսուսը հարություն առավ գերեզմանից և հաղթեց մահին։ Դու չես կարող վաստակել հավիտենական կյանքը։ Այն Աստծո նվերն է բոլորին, ովքեր կխոնարհվեն և կգան Հիսուսի մոտ։ Նա կների և կմաքրի քեզ, և կտա քեզ նոր սիրտ, նոր ցանկություններով։ Աստվածաշունչ ասում է, եթե մեկը Քրիստոսում է, նա նոր արարած է։ Ուրեմն, դադարիր ապրել քեզ համար, հետ դարձիր քո մեղքերից և վերադարձիր Հիսուսի մոտ, այնուհետև կարդա Աստվածաշունչը և հնազանդվիր նրան։ Գտիր լավ եկեղեցի, որը կօգնի քեզ աճել, իսկ հետո դուրս եկ և պատմիր բոլորին այդ բարի լուրի մասին։ Thank you.